Մարիամ Մաթեոսյանի ցուցմունքը կարևորություն ունի։ Մարիամ Մաթեոսյանը այն անձն է, որ դեպքի օրը տեսել էր ըստ նախաքննության իր ցուցմունքի դեպքի օրը տեսել էր Մուշեղին, Անի Մաջնունյանի տանը։ Մարիամն ասաց, որ Գաբրիել Փանյանի ուղղությամբ գնացել է Անի Մաջնունյանի տուն և այնտեղ ինչ-որ անձնական հարցեր են քննարկել, այդ կանխատեսումների ապագայի վերաբերող ինչ-որ հարցեր են քննարկել, որը որ Անի այսպես մասնագիտության շրջանակներում է, և մոտ մեկ ժամ մնալուց հետո Մուշեղն է մտել, ըստ Մարիամի չի բարևել, որ Մարիամի մոտ տպավորվել է, շատ ազատ նստել է սենյակում, Մարիամի թվացել է, որ Անին Մուշեղը առանձին խոսելու բան ունեն, ու 2-3 րոպե հետո դուրս է եկել, այսքան է, դրանից հետո Մարիամի, ըստ Մարիամի ցուցմունքի, Մուշեղին ճանաչել է լրատվամիջոցներով դեպքի մասին հրապարակումից հետո, և ոստիկանությանը հայտնել է, որ նույն այդ տղան է, որին տեսել է Անինի տանը, բայց դա իմ կարծիքով ոչինչ չի նշանակում, այնպես չի, որ ասես սուր բացահայտումենք այդ գործով, որովհետև Մուշեղն էլ չի երգում Անինի տանը այդ ժամանակ գտնվելու փաստը, և նաև Մարիամի տանը անգամանքը, հետևաբար արդեն գործի ընթացքից պարզ կդառնա, թե ապացույցների ընդհանուրում ապացույցների ներկայացումով և բազմակողմանի հետազոտությունով ինչպես կգնահատվի Մարիամի։ Ձեր պաշտպանյալը հրաժարվում է կարծես թե ներկայանալ դատական նիստերին, ես սրա վերաբերյալ վերջնական չոր որոշում կա։ Չէ, վերջնական որոշում չկայացվեց, որովհետև ինչպես գիտեք քաղաքացիները, այսպես իրավագիտակցությունը այնքան բարձր չէ, որպեսզի հասկանա, որ դատական նիստերը մի շարք պատճառներով կարող են և հետաձգվել, այսօր օրինակ դուժողի իրավահաջորդը ներկայացուցիչ ունենալու մասին հայտնեց, և Հանրային պաշտպանի գրասենյակից Տիկին Բաղդասարյանը ներկայացավ, միջնորդություն արեց, և օրենքով սահմանված կարգով դատարանը նրան գործերի նյութերին ծանոթանալու հնարավորություն տվեց, ինչը լրիվ տեղավորվում է օրենքի շրջանակի և դատավարական ընթացակարգի մեջ, իսկ իմ պաշտպանյանի դժգոհությունը իհարկե այս պարագայում պարզ է, քանի որ նա ազատությունից զրկված վիճակում է և ամեն նմանատիպ ձգձգում բացասական է տանում, ուզում է շուտ գործը հանգուցալուծվի, սակայն կար որոշակի դատավարական կարգեր, որոնք պարտադիր պահպանման ենթակա են, ես իրեն իհարկե պարզաբանեցի, որ Անի Մաջնունյանի մայրը, որպես դուժողի իրավահաջորդ, նման իրավունք ունի, իսկ ներկայացած Անի Մաջնունյանը հաստատքներին ծանոթանալու հնարավորություն, կարծում եմ մյուս դատական նիստին արդեն բոլորս պատրաստ կլինենք, և պաշտպանության կողմը, և մեղադրանքի կողմը, և դատական նիստերը կշարունակեն։